Մենք կորցրեցինք, բայց միշտ կա վերականգնվելու ուժ եւ հավատ։ Հիմա առավել քան երբևէ կարևոր է միասնական լինելը ու վերադարձը դեպի արմատ։ I'm a singer and I've been singing for many years and I tour a lot. I would always want to share this information that I see with more people, with my audience back in Armenia, and I wanted to show the Armenians living in Australia that we have amazing people in Belgium or in Netherlands so it was a way of connecting people and just sharing what I get to see with more people. «2020 թվականն իր հետ բերեց կորոնավիրուսը, ինչը իհարկե նշանակում էր, որ դուրս եկան բոլոր համերգներն ու միջոցառումները։ Ու այս պայմաններում Լեհաստանը որոշեց կազմակերպել տարվա ամենամեծ եվրոպական միջոցառումներից, ինչը խենթություն էր։ Բացի բոլոր հնարավոր խնդիրները, նաև այդ շրջանում չափազանց սահմանափակ էին թռիչքները։ Վիզաներ անգամ չէին տրվում, այն էլ Հայաստանից։ Սակայն Լեհաստանն իր գործընկեր երկրների հետ միասին արեցին ամեն ինչ, որպեսզի կարողանանք այնուամենայնիվ մեկնել։ Ճանապարհն անկանխատեսելի էր, որքան էլ անհրաժեշտ փաստաթղթերն ունեինք, միևնույն է խնդիր ամեն վայրկյանի կարող էր առաջանալ։ Ու մտավախություն կար, որ գուցե չստացվի թռչել։ Հայաստանից թռիչքը բարեհաջող էր։ Բելարուսիայի գրեթե դատարկ օդանավակայանում սպասեցինք մոտ 8 ժամ, որի ընթացքում նորից ստուգվում էին մեր փաստաթղթերը ու հեռախոսակապի մեջ էինք երկու երկրների հետ։ Առաջին դժվարությունը հաղթահարված էր, հասել էինք Լեհաստան։ Something, tell you one thing, one day I'll be stunting, slamming doors, spending coins like it's nothing. Baby jump in, baby jump in. I got jokes for you, not just smoke with you. Now you want smoke. Why you change her? Why you change? Why you do this shit before? Why you did that? That's me. Who got that for y'all? Don't know, that's me. Hi, hello. Այստեղ առաջին անգամ պետք է լսեինք ինչպես են լեհ երաժիշտները նվագում չափազանց հայկական զոմա-զոման։ Was Zoma easy to play or was it difficult? Իրանց ռոլը քեսլն է, թագավորական պալատն է, որը ծառայել է նախկինում նախագահների նստավայր որպես։ Նու այս թագավորական պալատի հենց մի մասնաճյուղում էլ գորգերի թանգարանը կա, որտեղ Արցախի գորգերը ունենք, այնտեղ են պահպանվում։ Պատկերացնում եմ ինչ հպարտություն եք դուք էլ այստեղ զգում, որ հենց փաստորեն Վարշավայի ամենակենտրոնական շենքում պահպանվում են, ցուցադրված են հայկական գորգերը, այն էլ արցախյան։ Այս ժամանակ դեռ չգիտեինք, թե ամիսներ անց ինչ է սպասվում մեզ բոլորիս։ Միակ զգացողությունը, որ կար, հպարտությունն էր։ Թանգարանն այդ օրերին փակ էր պանդեմիայի պատճառով, եւ իր դռները միայն մեզ համար էր բացել։ Հիմա ցավով եմ դիտում անգամ այս կադրերը։
Սակայն մի բան հաստատ է. մեզ կոտրել չի ստացվի։ Արցախը մեր միջից չես հանի, եւ ժառանգությունը, որ ստացել ենք, շարունակելու ենք հպարտորեն ներկայացնել աշխարհին։ Հյուրանոցից դուրս գալիս ինձ սպասում էր իմ ամենաակտիվ երկրպագուներից մեկը, ով ազգությամբ լեհ է։ Նրան միանգամից հիշեցի, քանի որ անունս դաջել է ձեռքի վրա, այն էլ հայատար, ու գիտի հայալեզու բոլոր երգերս։ Oh my god. This is for you. Oh, thank you It's not so big, I much. didn't have time. Thank you. I'm very happy to see you, and thank you so much for supporting me and for following my music. Thank you so much. And do you still have was that real? Was your tattoo real? Անյա Դաբրովսկան Լեհաստանի ամենահայտնի երգչուհիներից է, բազում համերգներ, մրցանակներ։ Այս համերգին նա ինձ հետ միասին պետք է երգեր հայերեն։ Եղել ենք, կանք ու կլինենք։ Ելել ենք կանք ու բոլինեն Կլինենք։ Եղել ենք, կանք ու կլինենք։ ու կլինենք Ու կլինենք։ ու կլինենք Ոտե դեժուա պախելինեն Ահա, Երգով ու նավագով պիտի ահա, հաղթենք։ Հաղթահարենք Yes. Okay, I got it Got it. Ես էլ ի պատասխան պետք է երգեի իր հայտնի երգերից մեկը՝ լեհերեն։ Okay. Very good. Yeah. Bravo. Գիտես ոնց եմ սովորել երգի բառերը ավելի բարդ չեմ կարող պատկերացնել։ Ոչ ռուսերեն տառերով են գրած ուղարկի, ոչ անգլերեն տառերով, ես իրանց տառերով եմ սովորել։ Իրանց տառերը սովորելու համար է բնականաբար չես կարդում, չէ՞, սովորել եմ իրանց տառերը, որ կարողանամ կարդամ։ Can you help me, sir? Że to było. Że to Było. było. Że to było. Że to było. Naprawdę dobrze. A ja myślałem, że tylko po angielsku rozmawiacie. Naprawdę. Tylko dreszcze? Dreszcze? Dreszcze. Dreszcze. Aha, serce. Serce, no serce. Zakłóciła. Zamknęłam serce. O, zamknęłam. Zamknęłam? No. O, zamknęłam. Zamknęłam serce. Żadnych wspomnień i żadnych twoich słów. A gdyby tak, pojąć, że być daleko stąd. A gdyby tak, pojąć, że być daleko stąd. Przeoczyć znak, co wciąż ostrzega, że to ból tak jak ty. Na 4 strony świata być, by w pierwszy raz naprawdę wiedzieć, czego chcę. Привет, чем умереть? Сейчас Чигита с бары. Լեհաստանում կան մի շարք հաջողությունների հասած հայեր։ Նրանցից մեկի Էմմա Կիվարկովայի հետ ծանոթացանք շրջագայության ընթացքում։ Hi. Hi, Barabdes. Hi. Hello, Marta. Nice to meet you. Hello, how are you ladies? Good. How are you? Tell me about this place.
run the entire place, or Yeah, it's my place. Me and my mom, we run, I guess, two biggest dental clinics in Warsaw, and probably the biggest in Poland and Europe. This is Armenian guy. My mom, we love art. Exactly. The guy lives in Praga. And he's an artist. I believe that he's extremely talented. And because we love art, and because I try to keep Armenia very close to my heart. My mom came to Poland 30 years ago. She started with one cabinet, and then organically it was growing, and then we opened first clinic. And then we opened second clinic, and then we opened a bigger clinic. It's all about smiles. I guess I really believe that the world will become so much more beautiful if people would be more positive, when people would smile more. And whenever I have a chance, whatever I do, and I guess my mom started it, we try to just bring more smiles into the world. Փորձ համար 2։ Առաջին փորձից հետո ինձ մոտեցավ Լեհաստանի լեգենդար երգիչներից մեկը Կրիշտոֆ Կուգովսկին եւ ցանկություն հայտնեց միասին երգել իր հայտնի երգերից մեկը, որին համաձայնեցի իհարկե սիրով։ Չնայած որ երգը առաջին անգամ էի լսում, այն էլ լեհերեն էր, իսկ համերգին մնացել էին հաշված ժամեր։ Նման պահերի գերլարվածություն է պետք, որ կարողանաս երգը արագ յուրացնել։ Իդեպ համերգը ուղիղ եթեր հեռարձակվում էր լեհական առաջին ալիքով, այնպես որ պատասխանատվությունը բոլոր կողմերից էր։ Պատմությունը ոնց որ Լվովից է գալիս դեպի Լեհաստան։ Շատ սիրված են իրանք իրականում Լեհաստանում, քանի որ կան շատ քաղաքներ ու ամեն մեկը մի քաղաքում է հաստատվել։ Դե նկատեցի, որ համայնքը շատ համախմբված չէ։ Հա, շատ սիրված են։ Տարբեր թվեր կան, թե քանի հոգի են։ Ինչի պատճառով են, չես կարծում, ինչու է համայնքը։ Եկեղեցի չկա։ Եկեղեցին հայերի համար դա այդ կապող օղակն է, դա ընտանիքի յուրաքանչյուրի կյանքի մի մասն է, ընտանիքի մի մասն է, բոլոր միջոցառումների մասնակիցն է, միջոցառումների նախաձեռնողն է շատ ժամանակ, այսինքն դա ամբողջովին այլ բան է եւ կարեւորությունը ուղղակի անգնահատելի է։ Դա հիմա դեպի ուր ենք գնում, պաղպաղակները փորձելու ենք։ Լեհաստան Երևանից թռիչքը, եթե չեմ սխալվում, մոտավորապես 4 ժամ է։ Մենք եկել ենք 17 ժամում, որովհետև թռիչքները իհարկե սահմանափակ են, վիզաների խնդիրներ եւ այլն։ Նկարեք։
Դավիթը բոլորին հայտնի ռեժիսոր իմ ավագ ընկեր Հրաչ Քեշիշյանի որդին է։ Նա 1 տարի է ինչ ապրում է Լեհաստանում։ Միասին երեկոյան շրջեցինք քաղաքով։ Մենք պապայիդ հետ միասին նկարել ենք առաջին Արմատի 2-3 էպիզոդը Բելգիայում եւ Նիդերլանդներում։ Ես սուվենիր ունեմ։ Բելգիայից Ջիմի Հենդրիքսի վինիլը։ Հա, այո, եւ խանութ մտել ենք միասին եւ կարծեմ նույնիսկ Արմատի մեջ կա, չէ՞ տար։ Փաստորեն այսօր մենեջմենտ է սովորում։ Իսկ ինչի պապայի հետքերով չորոշեցի։ Տանը մի հոգի ունենք արդեն։ Հա, իստանալ է։ Դες ես այդպես չմտածեցի, որ տանը մի հոգի ունենք ու երկեցի։ Այստեղ կարելի հասկանալ, որ որոնք են երկրի խորհրդանիշները նաև մարտիսների վրա։ Ինչ օրինակ ես։ Բոլոր ցուցատախտակների վրա, ցուցահանդեսների եւ այլն, այսինքն գովազդային մատերիալների վրա, որ միջոցառումը տեղի ունենում Վարշավայում, անպայման տեղադրվում է գերբը։ Ինչու ջրահարս, ինչ որ պատմություն ենթադրում եմ, որ կա։ Ջրահարսը 2 հոգի են եղել, քույր ջրահարսեր, ովքեր որ Դա մեր մասին պատմություն արի։ Դա թեւը Կոպենհագեն գնաց։ Մեկը Կոպենհագեն, մեկը լողացել է դեպի Կոպենհագեն, մյուսը Վիսլագետ, այսինքն ինքը Վիսլագետ է եկել դեպի Վարշավա։ Դրա համար լեգենդի համաձայն ինքը ոնց որ տեղագտել Վարշավայում։ Ես անընդհատ ուզում էի հարցնել, ինչ կապ կա Կոպենհագենի ջրահարսի հետ, ասեն իսկապես կապ կա։ Բարեկամական կապ կա Կոպենհագենի ջրահարսի հետ։ Սոնդուկ։ Ու սոնդուկը ես մատրոշկա։ Անալի ալոնը։ Պատրաստ եք։ Իշան։ Չգիտեմ, ոչ։ Չգիտենք ով է ճանաչողները թող զանգահարեն։ Առաջին անգամ, որ Լեհաստան եմ եղել, 11 տարեկան էի ու եկել էի այստեղ մասնակցելու երաժշտական փառատոնի եւ ընտրված էի ես, որպեսզի ներկայացնեի Հայաստանը այդ ժամանակ, ասում եմ, երևի 11 տարեկան էի։ Առաջին տիկինն էլ այդ ժամանակ Բելա Քոչարյանն էր, Լևոնի մաման էր։ Բայց ես այդ ընթացքում իհարկե Լևոնին չէի ճանաչում ընդհանրապես ու ընտրությունն էլ իրականում կատարել էր ոչ թե ինքը, այլ այդպես խորհուրդ կա, որը որ որոշում է կայացնում, թե ով ընտրվի երկրի կատարողներից, ով լինի որ ներկայացնի։ Ու պատահաբար այսպես ընտրվել էի ես ու այդ շրջանում փաստորեն առաջին տիկինը ինքն էր։ Ու եկել էինք այստեղ եւ հիշում եմ, որ մասնակցեցի փառատոնի, ինքը առանձին իր հանդիպումներն էր անում, որովհետեւ կանայք տարբեր միջոցառումներ ունեին, նաեւ հիշում եմ, որ շատ լավ ու գեղեցիկ խոսք ասաց միջոցառումներից մեկի ժամանակ։ Ես էլ առանձին հանդիպումներ էի անում, որովհետև երեխաներն էլ իհարկե տարբեր պրես կոնֆերանսների էին մասնակցում։ Ու միակ բանը, որ իմ մեջ տպավորված է, որ շատ պատահական ասաց, ինչի մասին էինք խոսում, նույնիսկ չգիտեմ, բայց ասաց, գիտես դու շատ նման ես իմ փոքր տղային։ Բայց ես այդ ժամանակ ասում գաղափար չունեի նույնիսկ որ կա փոքր տղա կամ մեծ, չգիտեի երեխաներ ունեն, դե երեխա էի, ես էլ ինձ էլ առանձնապես իմ մանկական խաղերով ու իմ աշխատանքով էի ավելի տարված ու չգիտեի։ Ու ասաց շատ նման ես իմ փոքր տղային։ Ես էլ մեջ ուզում եի հասկանալ հետաքրքիր է փոքր տղան ինչպիսին է երևի որ ես էլ մենք նմանություն է տեսել։ Ասաց նույն ոճը ունեք թե հագուստի մեջ, թե նմանություն եմ զգում։ Ու պատկերացնում ես տարիներ անց մենք հետո նոր ծանոթացել ենք Լևոնի հետ։ Հետաքրքիր, այսինքն ավելի շուտ ծանոթացել եմ Լևոնի մամայի հետ, հետո նոր ծանոթացել եմ իր հետ։ Ու ինչ հետաքրքիր է, չէ՞, կյանքը, երբ որ այդ ժամանակ չես պատկերացնում ինչ կարող է հետո լինել։ Որ կարող է այդ մարդը դառնալ քեզ ընտանիքի անդամ, քեզ կարող է դառնալ այդքան հարազատ։ Ու հիմա գտնվում եմ էլի այստեղ, էլի փառատոնի եմ մասնակցում, էլի ներկայացնում Հայաստանը։ I had the time of my life and I never felt this way before. Yes, I swear it's the truth and I owe it up to you.
10 տարի Հայաստան եմ եղել, սաղին հարցերել եմ, ոնց գտնեմ ինչ սենտներ, ոչ եկել եմ ստեղ, որ գրել էի կոմենտ Կրակով հանդիպ եկեք լավ սիրուն քաղաք է, ես եմ առավոտվանից իրան ձեզ եմ գրում, իրան եմ գրում, սենց խառը խուրը գրում եմ, որ մի կերպ պայմանավորվեմ, ասես տենամ, դաժե հոթելում եմ եղել, ռեստորանում, որտեղ տեսել եմ, որ ընդեղ էլ եք եղել, ու ասեցի, եթե մեկ էլ տեսար կոլացիա բան։ Շոպենին նվիրված հոբելյանական տարում քաղաքին նվեր արեցին ու Շոպենին նվիրված Նովիշվյադ փողոցի վրա նստարաններ են տեղադրված ու յուրաքանչյուր նստարան նվագում է Շոպենի որևիցե երաժշտություն, այստեղ որ սեղմեք երաժշտություն է լինելու։ Այո։ Download a free app and take a selfie with Chopin. Գրված է կարող ես selfie անել Chopin-ի հետ։ Պատկերացնում ես, Selfie with Chopin application-ն է ինքը միանգամից բացում։ Լեհ դեսպաններից մեկի կինը նկարել էր Ղարաբաղի քարորյա պատերազմին նվիրված ֆիլմ ու շատ հայամետ ֆիլմ էր իրականում։ Անցած տարի կազմակերպեցինք ֆիլմի փակ ցուցադրությունը։ Մեծ աղմուկ բարձրացավ, այստեղ ադրբեջանցիներ էին հավաքվել, որ ֆիլմը որպես որ կինոթատրոնի տնօրինությունը չեղյալ անի ցուցադրությունը։ The world is full of everything, and the only way that you can bring something fresh and new is when you bring something that's really yours, that comes from deep within in your heart and your genes and your ancestors. That's what I try to carry on. I try to carry the heritage that I've received from my ancestors and bring it through my jewelry, through my music, through my music videos, everything. Հաջորդ էպիզոդում դիտեք։ Սա երևի Արմատի ամենաէմոցիոնալ էպիզոդն է։ Այս նկարանումներն արել են 2 տարի առաջ։ Դրանից հետո շատ բան կյանքում փոխվեց։ Կյանքից անժամանակ հեռացան ինձ շատ հարազատ մարդիկ, ում հետ այս էպիզոդում կծանոթանաք։